Ինքնա Դատաստան Հրազդան քաղաքում վրա հերթի հետևանքով մահացած 7-ամյա Արմենա Գամբերյանի հայրը։ Գագիկ Գամբերյանն անձամբ է որոշել պատժել վթարի մեջ մեղադրվող վարորդ Վանիկ Սարգսյանին։ Նա դեպքի ժամանակ ոչ սթափ վիճակում է եղել։ Միջդեռ երկամսյա կալանքի որոշում կայացնելուց կար ժամանակ անց դատարանը փաստաբանի միջնորդությամբ վերջինիս ազատ էր արձակել։ Երեկ Վանիկ Սարգսյանը Հրազդանի բժշկական կենտրոնը տեղափոխվել, ոստիկաններն ու քնիչները պարզել են, որ Վանիկ Սարգսյանին սուր կտրող ծակող առարկայով մարմնական վնասվածքներ է պատճառել Հրազդան քաղաքի բնակիչ 36-ամյա Գագիկ Ղամբերյանը։ Փաստի առթիվ Հայաստանի քնչական կոմիտեի Կոտայքի մարզային քնչական վարչությունում ստեղծվել է քնչական խումբ, կատարվում է նախաքննություն։